Գիշերը շահեցինք, բայց վաղ ինչ պետք է ասենք մերոնց։ Չէ, ես իրան երբեք, երբեք չեմ ներելու, է։ Դավաճանությունը այդ հատկությունն է, այդ բնավորությունն է։ Նենց չի, որ մարդ ինչ որ սխալ բան է արել, որ կարանք ներենք, անցնենք, գնանք, չէ, որ մեկը դավաճանում է, հաստատ էլի է դավաճանում։ Կարող է ասենք, որ քո ախպերն է։ Հիմա որ ներեմ, կստացվի, որ ես անինքնասեր եմ, բա ոնց։ Թե ասենք իմ ախպերն է։ Արա չէ, հորքուրը վրաս կհասկանա։ Ու գիտես ամենավատը որն է, որ ինքը մինչև վերջ իրանը պահում է, մինչև վերջ խաբում է, գոնե անկեղծանար ասեր, որ հա դե եղել է մի բան, չէ, պետք է մինչև վերջ խաբի, բա ոնց։ Պետք է նենց բան մտածենք, խաբենք, որ Լսի, դու ինչ ես խոսում։ Բա դու ինչ ես խոսում։ Ես մտածում եմ վաղը մերոնց ինչ ենք ասելու։ Ես էլ մտածում եմ ինչ եմ ասելու Հակոբին, որ էլ չգա։ Բայց ուզում ես, որ չգա։ Հա, ուզում եմ էլ չգա։ Լսեց, որ Հակոբին լսեցի, անկեղծ էր երևում։ Կարող է չի դավաճանե։ Իհարկե, բա ոնց։ Ինքը չի դավաճանել, ես իմ տեսածին չհավատամ, փաստորեն ես կույր եմ։ Իհարկե, դուք կարաք այդ ապացուցեք, որ աղջիկները կույր են, իրանց տեսածին չհավատան։ Այդ նույն բանը առավոտ ասել են մեզ մերոնք։ Ասել են տղա ջան, մենք մեր տեսածին հավատանք, թե քո ասածին։ Սոս պիտի ասենք էն ինչ կա։ Սոս պիտի ասենք էն ինչ որ կա։